Այփվեի աշխատասենյակում հյուրընկալել ենք հրապարակորաթերթի լրագրող Վահե Մակարյանին, բարի երեկո։ Պատգամավոր Ռուբիկ Հակոբյանի կողմից ձեր նկատմամբ գործադրված բռնության առնչությամբ արդեն քրեական գործ է հարուցվել, դուք առհասարակ ինչ ակնկալիքներ ունեք այս գործից և իրավապահ մարմիններից։ Հետաքրքիր հարց տվեցիք, այդ ակնկալիքները, քանի որ սպեցիֆիկ է գործը, պատգամավորին է առնչվում, այսինքն մյուս կողմը պատգամավոր է, Անձեռ Մխելյանց, ըստ էության շատերին է հետաքրքիր, արդյոք օրենքը կգործի մինչև վերջ, արդյոք եթե հարց առաջանա նրան Անձեռ Մխելյանից զրկելու խորհրդարանը կգնա այդ ճանապարհով և թույլ կտա զրկել նրան Անձեռ Մխելյանից և ըստ էության կանգնեցնել պատասխանատվության առաջ օրենքով, սահմանված կարգով։ Չեմ ուզում որևէ գնահատական հնչեցնել այս պահին, միայն ուզում եմ հուսալ, որ օրինական ճանապարհով հարցի լուծում կտրվի և պատգամավորը, ով բռնություն է կիրառել լրագրողի նկատմամբ, այս դեպքում չեմ ուզում իմ անձը այստեղ կարևորել լրագրողի նկատմամբ, կստանա իր սահմանված, այսպես պատիժ ասեմ, կամ կկրի պատասխանատվություն որևէ կերպ։ Հուսով եմ օրենքի այդ բանը, չեմ ուզում այսպես ասել ոչ խստությամբ, այլ օրենքով սահմանված բոլոր չափանիշներով և կարգով։ Վահե, ձեր դեպքի հետ կապված նաև լրագրողական հանրությունը կարծես թե սոլիդարության այսպես դրսևորում ցուցաբերեց, նաև բոյկոտի տարբերակով փորձեց ձեզ պաշտպանել, այլ լրագրողների կամ այլ ինչ գործոններից է կախված, որպեսզի լրագրողները իսկապես պաշտպանված լինեն հանրապետությունում։ Գիտեք ինչ, իրականում սա աննախադեպ էր, այո, որ սոլիդարություն դրսևորվեց գոնե ազգային ժողովի լրագրողների մակարդակով, չգիտեմ դա ինչի արդյունք էր, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ բոլոր ընկերներին, գործընկերներին, ովքեր այդ պահին համախմբված եղան, գուցե մարդիկ կային, որոնք այս կամ այն կերպ ցանկանում են լուսաբանել, տարբեր պատճառներով չեմ կարող ասել, սա կարծում եմ հետևողական աշխատանքի արդյունք պետք է լինի, որպեսզի լրագրողների հանդեպ բռնությունները հնարավորինս կչանան, որտեղ մենք տեսել ենք գտ ազգային ժողովում հայհոյանքներ, վիրավորանքներ լրագրողների հասցեին, սպառնալիք, դրանից հետո միշտ, այսպես ասեմ, տնավարի մակարդակով փորձում են ասել, դե լավ, դե արի թող մի հատ ներողություն խնդրի, անցնի, գնա, հիմա ոչինչ մարդա բանա եղել է, դեվ այդ տարբերակով, այսինքն կարելի է զուտ տրամաբանել, որ ամեն անգամ կարելի են լրագրողին հայհոյել, վիրավորել, նրա իրավունքները ոտնահարել, անգամ խփել, ծեծել, չգիտեմ, վնասվածք հասցնել, հետո մի ներողությամբ ուղղակի անցնի գնա, սա անպատժելության յուրահատուկ մթնոլորտ է ստեղծում։ Այլ հարցև, մի կողմ թողնենք օրենքով մարդիկ կարող են ինչ-որ կերպ իրենց լծակներն օգտագործել, օրինակ օրենքի առաջ պատասխան չտալ, բայց զուտ այսպես այս մակարդակում անպատժելիության մթնոլորտ է ստեղծում, որ կարելի ամեն ինչ անել, մի ներողությամբ հարթվի գնա, դրա համար պետք է հանրության ճնշումը մեզ լինի, լրատվադաշտի ճնշումը մեզ լինի, որովհետև ցանկացած լրագրող պետք է հաշվի առնի, որ ինքը կարող է մի օր նման իրավիճակում հայտնվել։ Լրագրողը պաշտպանված է առհասարակ Հայաստանում, թե ոչ, այ ընդհանուր գնահատական կարող ենք տալ։ Ուզում է պաշտպանված լինել, դժվար է ընդհանուր գնահատական տալ, ուզում է, դա նույն է, որ ասենք Հայաստանում արդարադատություն կա, թե չկա, արդարություն կա, թե չկա, ուզում է լինել, փորձում է, լրագրողը ինքը նախ պետք է փորձի իր իրավունքները պաշտպանել։ Էլի եմ ասում, եթե նախորդ տարիներին հետ գնանք, երբ որ կարող են մտնել խմբագրություն, ծեծել, ջարդել, փշրել, տեխնիկան ոչնչացնել, գնալու էլի որևէ մեկը պատասխան չտար, հիմա այդ ամենի փոխարեն մի փոքր, հիմա այդ ամենը չկա, բայց դրա փոխարեն էլ այլ միջոցներ են կիրառվում լրագրողներին ճնշելու։ Ընդհանուր առմամբ կարող ենք ասել, որ լիարժեք պաշտպանված չէ լրագրողը։ Այսօր հասուլիսի ժամանակ Աշոտ Մելիքյանն ասել է, որ 2016 թվականը խոսքի ազատության առումով նահանջ տարի էր Հայաստանի համար, դուք կիսում եք այս տեսակետը։ Համեմատության մեջ կարող եմ համաձայնել պարոն Մելիքյանի հետ, ըստ էության երևի նա հենց համեմատության մեջ է ներկայացրել այդ գնահատականը տվել, որովհետև այս տարի մենք ունեցանք ՊՊՁ գնդի գրավ
vomit, heto, etpes, dran, urec, sfog, ida dar tuner, coronaci, povodcum, sari, tavon, vortech, tesan, kinspes, tezer, leratva mijoci, leragroga, tetarbeș, leratva mijoci, neci, leragroga, nerbornuci, jentarkvecin, tesahacic, neci, ce gite mi den, kanzam, lužvena svasna stacan, je v stajucen, je scarce stečem, tehak čemvor, vorbe meke dramar, pata stana, tezvicun, luž krele. Գումարած այլ դեպքեր ես չեմ ուզում եմ մտաբերել ընդհանրապես բացի այդ բռնության դեպքից խոսքի ազատության մասով ինչ ոտնահարումներ կան, բայց միայն դա կարծում եմ արդեն իսկ բավարար է նահանջ տարի համարելու համար, որովհետև երբ որ լրագրողը ուղիղ եթերում այն էլ տեսախցիկով նկարահանում է իրադարձությունը և տալիս նրա տեսախցիկը ջարդում են իր այսպես կոպիտ ասած գլուխներ հետն են ջարդում, բնականաբար դա լուրջ վնաս կարող է հասցնել վարքանիշային առումով։ Շնորհակալ եմ ձեզ մեկնաբանությունների համար, հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել էինք հրապարակ օրաթերթի լրագրող Վահե Մակարյանին։